Security Dream-ի դարաշրջանն ավարտվում է, վարչապետ Մամուլը եմագրում է։ Արձանագրենք, որ պայմանականորեն ասած Security Dream-ի դարաշրջանն այսպիսով բարեհաջող ավարտվում է ու գործառույթը դառնում է լիարժեք պետական։ Ոստիկանության տեսալուսանկարահանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպություն ստեղծելու մասին նախագծի քննարկման ժամանակ հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Այն գործառույթը, որն անում է Security Dream մասնավոր ընկերությունը, այդ գործառույթը վերցնում են ու իրականացնում պետական ոչ առևտրային կազմակերպության միջոցով, շարունակեց վարչապետը։ Այսօր ԵԿՄ վարչության նախկին նախագահ գեներալ Մանվել Գրիգորյանի ծննդյանօրն է։ Լրագրողների հետ զրույցում փաստաբան Արսեն Մկրտչյանը հնչեցրել է Գրիգորյանի խոսքերը. Մանվել Գրիգորյան հերոսը, հայը, հայրը երբեք իր բնավորության մեջ չունեցել աններելիություն։ Ունակ է եղել սիրել ընտանիք, հայրենիք, քան խռովել ու ինձ թույլ է տվել ասելու, որ ոչ մեկից էլ նեղացած չեմ։ Վինիցայում մի քանի պայթյուն է որոտացել։ Ինչպես գրում են ուկրաինական լրատվամիջոցները, ռուսական զորքը հրթիռային հարվածներ է հասցրել քաղաքին։ Տեղի իշխանությունները քաղաքացիներին հորդորել են չհեռանալ կացարաններից։ Թաքստոցից դուրս մի եկեք, լուսանկարներ և տեսանյութեր մի տարածեք, նշված է Վինիցայի քաղաքային խորհրդի Telegram-յան ալիքում։ Ինչպես ավելի վաղ հայտնել ենք, ռուսական զորքը հրթիռակոծել է Վինիցան։ Ուկրաինական լրատվամիջոցները հաղորդում են 20 զոհի և 15 անհետ կորածի մասին։ Նշվում է, որ հրթիռ ակոցվել է քաղաքի ախտորոշիչ կլինիկան, նախնական տվյալներով զոհվել են այդ պահին բուժ հաստատությունում գտնվող քաղաքացիները։ Եթե համաշխարային առաջնորդներն ուշադրություն չդարձնեն Ուկրաինայի վերաբերյալ Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի առաջարկներին, ապա աշխարհում դժոխք կսկսվի։ Այս մասին հայտարարել է Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը, փոխանցում է ՌԵԱ Նովոստին։ Ես գիտեմ ինչ եմ սպասվում, երբ Պուտինն ավարտի գործերը Սևերսկում, Բախմուտում և Սոլեդարում, իսկ հետո Սլավյանսկում, Կրամատորսկում հանդես կգա առաջարկով, եթե առաջնորդները չընդունեն, իսկ նրանք մտադրություն չունեն ընդունելու, մենք կգնանք դժոխք, ասել է Պաշտոնյան։ Վուչիչը սակայն չի հստակեցրել, ինչ առաջարկների մասին է խոսքը։ Հյուսիսային Պողոտայում և Կասկադում ոչնչացվել է 19 պատմամշակութային հուշարձան, ռադարը ԵՄԳ-ում է։ ՀՀ գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում ուսումնասիրվել է Երևան քաղաքի Հյուսիսային Պողոտայի և Կասկադի կառուցապատման ծրագրերի իրականացման գոտում հուշարձանների պահպանության օրենսդրության պահանջներին համապատասխանության վիճակը։ Հիմք են հանդիսացել Transparency International հակակոռուպցիոն կենտրոն ՀԿ-ից, ՀՀ դատախազության ստորաբաժանումներից, ՀՀ ԿԳՄՍ նախարարությունից, ՀՀ ԱՆ Հայաստանի ազգային արխիվ ՊՈԱԿ-ից ստացված փաստաթղթերը։ Իրականացված ծավալուն ուսումնասիրությամբ պարզվել է, որ ՀՀ կառավարության 25-10-2000 թվականի թիվ 774 և 16-07-2001 թվականների թիվ 645 որոշումներով հաստատված Երևան քաղաքի Հյուսիսային Պողոտայի և Կասկադի կառուցապատման ծրագրերի իրականացման գոտում առկա է եղել պետական հաշվառման վերցված ԽՍՀՄ հանրապետական կամ տեղական նշանակության պատմության և մշակույթի թվով 19 անշարժ հուշարձան՝ Պուշկին, Արամի, Աբովյան, Թումանյան, Տերյան, Հին Երևանցու փողոցների տարբեր հասցեներում։ Դրանք ընդգրկված են եղել Երևան քաղաքի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ցուցակներում, որոնցից մասնակիորեն պահպանվել է միայն Պուշկին փողոցի 25 հասիում գտնվող հուշարձան, իսկ մնացածը քանդվել են։ Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ ՀՈԱԿ-ից ստացված տեղեկության համաձայն նշված հուշարձանների մի մասի վերաբերյալ տեղեկություն առկա չէ, իսկ որոշ հուշարձանների վերաբերյալ առկա տեղեկությունը թերի է։ Երևանի քաղաքապետարանից ստացված տեղեկության համաձայն քաղաքապետարանի արխիվային նյութերում առկա են միայն 4 հուշարձանների քանդման թույլտվություններ, իսկ ՀՀ ԱՆ Հայաստանի ազգային արխիվ ՊՈԱԿ-ից ստացված տեղեկատվության համաձայն հուշարձանների քանդման վերաբերյալ փաստաթղթեր Հայաստանի ազգային արխիվ չեն հանձնվել։ Այսինքն 2000-2010 թվականների ընթացքում Երևանի քաղաքապետարանի, ինչպես նաև մշակույթի նախարարության համապատասխան պաշտոնատար անձանց կողմից դրսևորվել է ծառայության նկատմամբ անբարեխիղճ կամ անփույթ վերաբերմունք, ինչի արդյունքում չեն կատարվել կամ ոչ պատշաճ են կատարվել հուշարձանների պահպանման և հսկողության իրականացման գործառույթները։ Արդյունքում Երևան քաղաքի Հյուսիսային Պողոտայի և Կասկադի կառուցապատման ծրագրերի իրականացման գոտում ամբողջությամբ քանդվել է 18 մշակութային հուշարձան, իսկ մեկը պահպանվել է մասնակի։ Ընդ որում նշված հուշարձանների քանդման, վնասման վերաբերյալ նախապատրաստված նյութեր, հարուցված քրեական գործեր ևս չկան։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ընդդիմադիրներին մանդատից զրկելու համար սահմանադրական դատարան չի դիմի։ Այս մասին ազգային ժողովի խորհրդի նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը։ Ըստ Ռուբինյանի պատճառները մի քանիսն են.
Fixenk vor vercheres mi khani ndimadish patgamavornerin azgayin zhogovum irents pashtonerits herratsnelov azgayin zhogovi hanznazhogovneri ashxatankneri kazmakerpman khntire kareli e hamarel lutsvats. Yerkrort patjara mer khagakakan havatamki mech e mntnum hargank nar zhogovrti khven. Menk hargumenk zhogovrti trvats khven yev hargumenk zhogovrti khveov zevavorvats metsamasnutyun yev pokramasnutyun. Kartsumenk vor ndimutyan pahvatska hents irents khve tvogneri hamar petk e hartser arachatsner yev myus entrutyunneri zhamanak gutse Artațolvi, Asela Rubiniane. Երրորդ պատճառն այն է, որ ժողովրդին պետք է կայունություն, իսկ վերջին պատճառը ըստ ԱԺ-ի փոխնախագահի այն է, որ քաղաքացիական պայմանագիրը չի ուզում ընդդիմությանը փրկողակ նետել, սահմանադրական դատարանը նրանց փախուստի փրկողակ կլինի։ Իրենք պետք է գլուխները կախ մտնեն ազգային ժողով, նայեն մեր աչքերի մեջ ու չկարողանան կրկնել այն, ինչ ասել են փողոցներում։ Մենք էլ պիտի նայենք իրենց աչքերին և ասենք այն, ինչ ուզում ենք ասել, ասել Ռուբինյանը։ Ըստ նրա, եթե ընդդիմությունը միևնույն է, չգա խորհրդարան, այդ հարցը ԿՊ-ն հետագայում կքննարկի, բայց կյանքը փոփոխական բան է, հավելել է Ռուբինյանը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, որը ազգային ժողովի մեծամասնությունն է, որոշում էր կայացրել մանդատների ձրկեր ազգային ժողովի ընդդիմադիր երկու խմբակցությունների պատգամավորներին, բայց ինչպես արդեն նշեցինք, վերջիններս հրաժարվել են իրենց այդ որոշումից և սահմանադրական դատարան չեն դիմի։ ՌԴ փոխվարչապետ Յուրի Բորիսովը, ով համակարգում է տիեզերական ոլորտը և պաշտպանական արդյունավետությունը, մոտ ապագայում հրաժարական կտա, հայտնում է BBC-ին։ Պետդուման շտաբ վերադարձել է արձակուրդիտ, ստորին պալատ է ներկայացվել Դենիս Մանտուրովի թեկնածությունը փոխվարչապետի պաշտոնում։ Հիշեցնենք, որ Մանտուրովը տխրահրչակ ներմուծման փոխարինման համակարգողն է, այդ ծրագիրը տապալվել է, հարցի քննարկմանը ծանոթ աղբյուրների համաձայն, Բորիսովը կարող է զբաղեցնել Ռոսկոսմոսի ղեկավարի պաշտոնը, որը ներկայում զբաղեցնում է Դմիտրի Ռոգոզինը։ Ուկրաինական բանակի կողմից ամերիկյան HIMARS կայանքների կիրառումից հետո պարզվեց, որ ռուսական գովական S-400-ները չեն կարողանում որսալ դրանք և իրենք են դառնում դրանց զոհը։ Ռուսաստանում դա խթանել է կոշտ քննարկումներ ռուսական զենքի որակի վերաբերյալ, իսկ ռազմարդյունաբերական համալիրը կարող է կորցնել իր հաճախորդներին աշխարհում։ Ռուսական բանակ անվտանգ թիկունք չի ունենա ուկրաինական տարածքում, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկի երեկոյան տեսաուղերձում։ Զավթիչները արդեն շատ լավ զգացել են, թե ինչ է ժամանակակից հրետանին, ասել է նա. «Մեր հետախույզների գործողություններն իրենց հայրենիքը պաշտպանելու համար ավելի ուժեղ են, քան նրանց ցանկացած հատուկ գործողություն ընդգծել է Ուկրաինայի ղեկավարը վերջին մի քանի օրվա ընթացքում»։ Տեղեկություններ են հայտնվել ռուսական զինապահեսների հակաօդային պաշտպանության համակարգերի և նույնիսկ ռուսական զորքերի շտաբների ոչնչացման մասին։ Անցած գիշեր լուսանկարներ են հայտնվել Լուգանսկից, որտեղ խոցվել է ռուսական բանակի զորամաս և զինապահեստ։ Այս ֆոնին Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին զինվորականների առջև խնդիր է դրել ազատել երկրի ողջ տարածքը ռուս զավթիչներից, Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում ասել է ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի քարտուղար Օլեքսի Դանիլովը։ Պատասխանելով Խերսոնի շրջանի առաջիկա ազատագրման մասին հարցին, Դանիլովն ասել է. Ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ խոսքը ոչ միայն Խերսոնի շրջանի, այլ ամբողջ երկրի դեօկուպացիայի մասին է։